Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Նշել որ այո, ինչպես Խդերն ասեց, այո, եզդիները զենքը ձեռքերին պաշտպանել են Հայաստանը, որը նաև իրենց հայրենիքն է, բազմաթիվ զոհեր են տվել, լինի ազատամարտի ժամանակ, լինի հիմա արդեն բանակում, հազարավոր եզդի երիտասարդներ են ծառայում բանակում, խնդրեմ մի երկու խոս դրա մասին, այսինքն եզդիների մասնակցությունը Արցախի։ Եվ Ղարաբաղյան պատերազմը սկսեց, ես ինքս իմ մասնակցություն բերեցի ղեկավարության հետեի, ու մենք կարողացանք կազմակերպել 95 թվականին պետական համասարանում եւ զովոնի գյուղում ռազմական շտաբ ունեցանք։ Ռազմական շտաբում մենք 500 հոգի երիտասարդերին կազմակերպեցինք, մասնակցություն բերեցին Ղարաբաղյան պատերազմում։ Իմ հրամանատարությամբ, իմ ղեկավարությամբ ես մի անգամ էլ գերեւ ընկել, բայց մի կերպ կարողացել եմ բարձր այդ գերիչուրից։ Խնդիրը դրանում է, մենք ունեցանք 42 զոհեր, 2 զոհեր։ Խնդիրը դրանում է, սա մեր պարտքն է, մեր պարտքն է, հատկապես Քյարամ Սրոյանի ադրբեջանցիների գլխատեսին։ Այո, 2016 թվականը։ Գյուղերը, երկարողը շրջանգավի մեն գյուղերում, քաղաքներում, թե տեսեք, մեզ էլ ամանակոչում էին, չգիտեմ ինչ, ինչի պաշտպունքի վարկաբեկում են եզդիների և այլ և այլ։ Եզդիները ընդհանրապես մենք հայերի հետ ժամանակ չի ներում ասելու, մենք երկար ժամանակ ճիշտ է հայերը ապրել են շատ ազգերի կողքը, բայց ամենահարազատ, ամենաբարեկամ, ծանր օրերի հասած եզդիներ ու հայերն են։ Պատմություն կա դրա վերաբերյալ։ Այո, գիտենք, նաև եզդիների մասնակցությունը Սարդարաբատի ճակատամարտի դրանից է։ Մի երկու դրվագ ես պատմեմ, 1828 թվականին Իրաքի հյուսիսային մասում Ռազավան քաղաքից ոչ հեռու եզդիների ղեկավար Շեխ Միրզան, հայերի ղեկավար Քահանապողոսը 10,000-ով բանակ կազմակերպեցին, կռվեցին քրդական, թուրքական 30,000-ով բանակի դեմ։ Եվ մերոնք հաղթեցին։ Հիշենք նաև 1918 թվականին Թուրքիայից 6,000 հայ ընտանիքներ ապաստարան գտան Իրաքի հյուսիսային մասում Եզդիստան կոչվող մեր տարածքում, եզդիները բաժանեցին այդ ընտանիքները, իրենց ընտանիքների վրա պահեցին։ Քուրդ Արի Փաշան պահանջեց, որ հայերին պետք է գերի հանձնել։ Պատմություն կա, ես անձամբ գնացել եմ Չարաբաստիկ այդ վայրերում, ինձ դեռ պատմել են, գրականություն կա, նույնիսկ այդ մարդիկ, որ մասնակցել են, ինձ պատմում են մեծերը և երախտապարտ են եզդի ժողովրդից։ Եվ եզդիները հայերին չհանձնեցին, բարձրացան, պատերազմ սկսվեց թուրքերի եզդիների մեջ, եզդիները բարձրացան Սինջարի լեռներ, 25 օր կռվեցին միայն ոչխարին միսեին օգտագործում, մթեր գոտին չուներ։ Հիմա այն ժամանակ անգնական զորքերին գնացին, խնդրեցին մեր ղեկավար Համեր Շարուն և հայ Խաչատուրով, Գիտուր Խաչատուրովը միասին գնացին, խնդրեցին, զորք եկավ, նրան եզդիներին հայերին փրկեցին։ Այդ պատերազմում 78 հայ եզդի զոհվեց, 286-85 քուրդ, միայն քրդեր զոհվեցին։ Մի խոսքով, մենք ունենք լուրջ պատմություն, Ջանգերախան իր 700 հեծյալներով կարվել Սարդարապատից միջև ապարանի ճակատամարտ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։